Du չես պատասխանում, եթե քաղաքացիական պայմանագիրը պահոն Աբիջան։ Ես Հարաբիջանի մասը չեմ, այնտեղ ասեցի։ Շատ պարտասիք ու մեծ։ Ձեր գրասենյակի ղեկավարը դուրս եկա։ Եթե որ ասելի, մենք անպայմանով ենք ասում։ Դուք դեռ եղել եք ստորագրված հայտարարություն ասում։ Նիկոլ Փաշինյանը գալու է այստեղ։ Տակ դրանից բան չի։ Գոնե մեկ ասի, բայց հենց քննարկումների արդյունքում լուծումների վերաբերյալ ասելիք ունենանք, կարճ ժամկետ կարող ենք ասելիքը անպայման։ Այսօր դուք պատասխան եք լքել ինք հայելեք։ Պարոն Աբինյան, դուք դուրս գալու սա պլաններ ունեք, ձեր գրասենյակի ղեկավարը դուք եք ապ ԿՊ-ի։ Եթե շատ բացակայտի գրառումից հետո է դուք գալիս, այսպես նշանակ է դու քաղաքացիական պատերազմի մասնակցել ես, որը հնարավոր է վարչապետը։